Ողջույններս բոլորիդ սիրելիներս, այսօր պատրաստելու ենք փխրուն, բուրավետ եւ թթվաշ համով թխվածքաբլիթներ։ Պարզ բաղադրիչներով արագ պատրաստվող այս թխվածքաբլիթը հիանալի է թեյի կամ սուրճի հետ։ Սկսենք պատրաստել նախ եւ առաջ կրեմը։ Կոտրում ենք 2 ձուն, մի փոքր աղ ենք անում եւ հարում ենք։ Ավելացնում ենք 70 գրամ շաքարավազը եւ շարունակում ենք խառնելը։ Ավելացնում ենք 2 հատ քերած լիմոնի կեղևը, քամած 2 լիմոնի հյութը, ավելացնում ենք 70 գրամ կարագը, վանիլինը, կես թեյ գթալ քրքումը եւ դնում ենք ջրային գոլորշու վրա։ Անընդհատ խառնել են, թողնում ենք ջրային գոլորշու վրա մինչև խտանալը։ Ահա տեսեք, այն այսպես պետք է խտանա, պետք է պինդ լինի։ Վերցնում ենք ջրային գոլորշու վրայից եւ լցնում ապակե ամանի մեջ։ Ծածկում ենք սննդային թաղանթով եւ դնում սառնարանը, որպեսզի սառչի։ Այդ ընթացքում կպատրաստենք խմորը։ Տարայի մեջ լցնում ենք 135 գրամ շաքարավազը, 2 լիմոնի քերած կեղևը եւ ձեռքով տրորում ենք։ Կոտրում ենք 2 ձու եւ հարիչով մի փոքր հարում ենք։ Առանձին հալեցնում ենք 110 գրամ կարագը եւ լցնում ենք լիմոնի կեղևի վրա։ Ավելացնում ենք վանիլինը, լիմոնի հյութ, քրքում, ալյուրի հետ խառնում ենք փխրեցուցիչը եւ մաղի միջով անցկացնել են, ավելացնում ենք այդ զանգվածին։ Հետո ձեռքերով այն հունցում ենք։ Պետք է ստանանք ձեռքերին չկպնող խմոր։ Մի փոքր մաս վերցնում ենք խմորից, գնդերը դնում ենք յուղաթուղթով ծածկված սկուտեղի վրա։ Տեղափոխում ենք սառնարան 5-ից 10 րոպե։ Այնուհետև հանում ենք սառնարանից, բոլոր գնդերը սկզբում թաթախում ենք շաքարավազի, այնուհետև շաքարի փոշու մեջ։ Գնդերը դնում ենք յուղաթուղթով ծածկված ջեռոցի տապակի վրա, գնդերի մեջտեղում անցք ենք անում փայտիկի օգնությամբ, կրեմը հանում ենք սառնարանից, հեռացնում ենք սննդային թաղանթը եւ այն լցնում ենք տոպրակի մեջ, որպեսզի գեղեցիկ այն լցնենք անցքի մեջ։ Այսպես գեղեցիկ լցնում ենք կրեմը թխվածքաբլիթի անցքի մեջ։ Թխվածքաբլիթները դնում ենք 170 աստիճանի տակ տաքացրած ջեռոցը 10-ից 15 րոպե։ Հանում ենք այն, ահա այն պատրաստ է, սիրելիներս, այն հալվում է բերանում եւ շատ փխրուն է։ Փորձեք պատրաստել այս թխվածքաբլիթները, համոզված եմ, որ ձեզ այն շնորհակալություն դիտելու համար։ Կհանդիպենք հաջորդ տեսանյութում ավելի համեղ բաղադրատոմսով։